Դերասանուհի Անատի Սաքանյանը, ով այս շրջանում նկարահանվում է Խապկանք հեռուստասերիալում, որոշել է զինվորներին աջակցել իր թիթիզ տարբերակով։ Հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող իրադարձությունները վերջին մի քանի օրերին հայ հայտնիներին մղում է հայրենասիրական ու զինվորներին աջակցող հրապարակումներ անելու։ Ամեն մեկն ընտրում է իրեն հարմար տարբերակը դա անելու, ինչու չեն նման հրապարակումներ նաև PR քայլ են հենց հայտնիների համար։ Իմ նման մարդիկ միշտ աղոթում են զինվորների համար ու օգնության հասնում դժվար պահերին, գրել է Անատի Սաքանյանը։